4-րդ է եմը գրում է. Եղիազարյանի աշխատավարձը պետք է պահել։ Փաշինյանը հուր հավետ ծաղկազորի հերնանիցեց, Գուրգեն Եղիազարյան։ Կորոնավիրուսը կնահանջի, աշխարը կհաղթի այդ վարակին, բայց Գուրգեն Եղիազարյանը դժվար թե ապաքինվի։ Քոչարյանի և Սարգսյանի պաշտպանելու խիստ վտանգավոր բացիլները քայքայում են նրա ուղեղը և հաշվի առնելով պացիենտի տարիքն ու բուժվել չցանկանալը, շանս չկա, որ նա կազատագրվի այդ տառապանքից։ Ծաղկազոր տեղափոխված անձացից և ոչ մեկի մոտ կորոնավիրուս հայտնաբերված չէ։ Նրանցից և ոչ մեկ անգամ տաքություն չունի, բայց Եղիազարյանն ինչ-որ արմագեդոն է գուժում։ Քոչարյանն ու Սարգսյանը, որոնք ծաղկաձորում տասնյակ հյուրանոցներ և այլ օբյեկտներ ունեն, ճիշտ կանեն պահեն Եղիազարյանի մարտ ամսվա աշխատավարձը, չէ որ նա այսպիսի հայտարարություններով կոնկրետ վնաս է տալիս իր պատրոններին։ Եղիազարյանը, եթե ուզում է վարկաբեկել Փաշինյանի և պաշտպանել նախկիներին, կարող էր հարց հնչեցնել, եթե Քոչարյանի ժամանակվա Պեկինի նախագահը չթալաներ և չկառուցեր Golden Palace-ը, ուր էին տեղավորվելու կարանտինի մեջ գտնվողները։ Բայց ինչպես շատերը, այնպես էլ Եղիազարյանը գրդոն են անում և առանձնապես չեն մտահոգվում, թե ինչ արձագանք կստանա իրենց գործարքային քննադատությունը։ Խոպանի հոգեբանության պայծ որակի քննադատությունը միմիայն արջի ծառայություն է Քոչարյանի և Սարգսյանի համար։ Սոնա Արշունեցին Facebook-յան իր էջում գրել է. «Ժողովուրդ ջան, Բաց TV-ի հյուրն է Արցախի նախագահի թեկնածու Վահան Բադասյանը. Քանի որ ինձ համար շատ թանկ է Արցախը, ուստի չեմ կարող անտարբեր լինել մարտի վերջին կայանալիք նախագահական ընտրությունների ընթացքին»։ Դեռևս 1994-ի Բիշքեկյան խայտառակ զինադադարից հետո, երբ մեր հաղթանակները գրվեց ծառուցին, ես հանգիստ չունեմ։ Իմ անհանգստությունը կրկնապատկվեց։ Երբ 2007-ին Քոչն ու Օսկանյանը կնքեցին ազգադավ մադրիդյան սկզբունքները, որը Արցախի հանձնման կապիտուլյացիայի ակտ է, և հիմա, երբ նախագահական այս ընտրություններին իրենց թեկնածությունն են դրել մարդիկ, ովքեր Բակո Սահակյանի իշխանական կլանի կամակատարներն են և աշխատում են վերարտադրվել, որ իրենց թալանասները իրենց ձեռքից չխլեն, ես շատ անհանգիստ եմ, քանզի նրանց չի էլ հետաքրքրում Արցախի հետագա ճակատագիրը։ Այս 14 նախագահի թեկնածուներից միակ արժանավոր թեկնածուն Վահան Բադասյանն է, որ մաս չի կազմում իշխանական թևին և իր հանապազոր հացը վաստակում է քրտինքով։ Երկար տարիներ է հետևում են Վահան Բադասյանի բոլոր գրառումներին, հարցազրույցներին։ Խելացի, տրամաբանված, հայրենասեր, բազմակողմանի զարգացած, միակ մարդը, որ երկար տարիներ պայքարում է մադրիդյան սկզբունքների դեմ։ Լավ հիշում եմ, երբ Սերժի Օրոքոս գնաց ազատագրված հողերի հանձնման մասին, Վահան Բադասյանը հայտարարեց. «Հող հանձնողին, հողին կհանձնենք»։ Շատ կուզեի արցախցիները տուրք չտան իշխանամետ թեկնածուների խոստումներին, չմոլորվեն, չգայթակղվեն և կարողանան ճիշտ ընտրություն կատարել, քանզի մնացած բոլորը պայքարում են իրենց թալանասները պահպանելու համար։ Միակը դա Վահան Բադասյանն է, որ ոչ թե Վիտալի Բալասանյանի պես հայտարարում է, որ ով Արցախը համարի Հայաստանի մարզ, թող չհամարձակվի հատել Արցախի սահմանը։ Վահան Բադասյանը միակ նախագահի թեկնածուն է, որ ձգտում է Հայաստանի և Արցախի վերամիավորմանը, և կուսակցության անունն էլ դա է ասում՝ Միացյալ Հայաստան։ «Վահան ջան, ի սրտե հաջողություն եմ մաղթում. Գիտեմ, շատ շատերն են քո թիկունքին, և սփյուռքահայությունը, և Հայաստանի ժողովուրդը մնում է Արցախցին կարողանա քեզ ճիշտ ընտրություն կատարել»։ Աստված քեզ հետ, Սոնա Արշունեցի։ Առաջին ԵՄ-ը գրում է. Մայրապետյանի ծանր հարվածը Քոչարյանին, երկրորդ նախագահի փաստարկները դարձան 0։ Սամվել Մայրապետյանի նկատմամբ 3 հայտարարվել է հետախուզում։ Մայրապետյանի նկատմամբ ընտրված խափանման միջոց անձնական երաշխավորությունը վերացվել է, և ՀԿՑ քննիչի կողմից միջնորդություն է ներկայացվել դատարան նրա նկատմամբ կալանավորումը որպես խափանման միջոց ընտրելու համար։ Սամվել Մայրապետյանը վարույթն իրականացնող մարմնի կանչով խուսափել է ներկանալ վարույթն իրականացնող մարմին, իսկ նրա անձնական երաշխավորությունը ստանձնած անձինք չեն կարողացել ապահովել նրա ներկայանալը հատուկ քնչական ծառայություն, հայտնում են ՀԿՑ-ի։ Գործարարի համար անձնական երաշխավորություն են ներկայացրել և 15 միլիոն դրամ վճարել հայտնի նյարդավիրաբույժ պրոֆեսոր Ռուբեն Ֆանարջյանը և Մայրաթոր Սուրբեջյանի տեղեկատվական համակարգի ղեկավար Գարեգին Բ.Վեհափար հայրապետի մամուլի խոսնակ Տեր Վահրամ Քահանամելիքյանը։ Քննիչի կողմից որոշում է կայացվել որպես անձնական երաշխավորություն մուծված գումարը պետական եկամուտ դարձնելու մասին։ Գործարարը մեղադրվում է 7 միլիոն դոլար կաշառք ստանալու նոժանդակելու մեջ։ Իշխանությունից հետո գործարար Սիլվա Համբարձումյանն էր հայտարարել, որ երկրորդ նախագահ Քոչարյանի մերձավոր գործարարներից Մայրապետյանին տարիներ առաջ 7 միլիոն դոլար է տվել, որպեսզի վերջինս էլ այն փոխանցի Ռոբերտ Քոչարյանին, Սերժ Սարգսյանին և Արմեն Գևորգյանին։ Դեկտեմբերի 27-ին Մայրապետյանը
30 միլիոն գրամով ազատ է արձակվել կալանքից, հաշվի էր առնվել նրա առողջական վիճակը։ Նրա փաստաբանները պնդում էին, որ Մայրապետյանն առողջական խնդիրներ ունի և որ պետք է վիրահատվի Գերմանիայի Դրեզդեն քաղաքում։ Անցած հունվարին ՀԿՑ-ն թույլատրել էր Մայրապետյանին մեկնել երկրից, հիմք ընդունելով նրա առողջական վիճակի գնահատման նպատակով և առողջապահության նախարարի հրամանով հրավիրված բժշկական կոնսիլիումի եզրակացությունը։ Բնավ կասկածի տակ չենք դնում այն հանգամանքը, որ Մայրապետյանն առողջական խնդիրներ է ունեցել, ինչի հետևանքով ՀԿՑ-ն փաստորեն հումանիզմ է դրսևորել, թույլատրելով նրա բուժումն արտերկրում։ Քոչարյանին մոտ կանգնած գործարարը, սակայն, չարաշահել է նախաքննության մարմնի վստահությունը ու այսօր փաստորեն խոչընդոտում է բնականոն քննության ընթացքը ու թերևս փորձում է ալիպներ ստեղծել երկրորդ նախագահի համար։ Սա փորձված տեխնոլոգիա է, որն օգտագործվում է նախկին նախագահի կողմից։ Օրինակ, մարտի 1-ի գործ առանցքային մեղադրյալ Պաշտպանության նախարարության նախկին նախարար Միքայել Հարությունյանը բարեհաջող թաքնվում է Ռուսաստանում, ինչը Քոչարյանին հնարավորություն է տալիս պարբերաբար նրան հղում անել, մասնավորապես մարտի 1-ի հետ կապված իրադարձությունների պատասխանատվությունը հասցեագրել փախստական գեներալին։ Կասկածից վեր է, որ նույն մարտավարությունը գործելու է Մայրապետյանի դրվագով։ Օրինակ, Քոչարյանը պնդելու է, որ Սիլվա Համբարձումյանի տված գումարների հետ ինքը որևէ առնչություն չունի, ամեն ինչ բարդելով երկրից ճող օպրած գործարարի վրա։ Իհարկե, առանցքային մեղադրյալների բացակայությունը խանգարում է գործերի լիարժեք բացահայտմանը։ Մյուս կողմից նրանց փախուստը լավագույն ապացույցն է, որ ՀԿՑ-ն առաջադրած մեղադրանքը հիմնավոր է, ինչն անուղղակիորեն հաստատվում է նաև այն փաստով, որ, օրինակ, մարտի 1-ի գործ պաշտպանական թիմն անընդհատ ձգձգում է դատավարությունը, թույլ չտալով, որ այն թևակողի բովանդակային հարթություն։ Սակայն պետք է խոստովանենք, որ Մայրապետյանն իր փախուստով ծանր հարված է հասցրել Քոչարյանին, որի փաստաբանների պնդումները, թե իրենց պաշտպանյալը ազատության պարագայում չի խոչընդոտի դատավարությանը, մեղմ ասած կորցնում են իրենց արժեքը։ Մայրապետյանի փախուստի դրվագը հուշում է, որ նախկիներն առաջին իսկ առիթի դեպքում ճող ապրում են երկրից, խույս տալով արդարադատությունից։ Լրագիրը ԵՄ-ը գրում է. Որտեղից է Մաս Իսմայելյանի դեմ այս կազմակերպված արշավը? Հայաստանի և Արցախի քաղաքական և մեդիա փորձագիտական խիստ որոշակի շրջանակներում Արցախի նախագահի թեկնածու Մաս Իսմայելյանի դեմ վաղուց կազմակերպված արշավ է ընթանում։ Նախ նրան փորձեցին կապել սորոսական շրջանակների հետ, սակայն Արցախի զինվորական հեղինակավոր շրջանների աջակցությունից հետո այս թեման պայթեց։ Վերջին օրերին, սակայն, շրջանառության մեջ է դրվել մի վտանգավոր տեղեկություն, ըստ որի Մաս Իսմայելյանի և նրան աջակցություն հայտնած Սամվել Բաբայանի մուտքը Ռուսաստան 5 տարով սահմանափակվել է։ Եվ անմիջապես այդ շրջանակներում շրջանառության մեջ դրվեց սակրալ թեզը. Արցախի անվտանգության համար վտանգավոր է, եթե նախագահի թեկնածուի և առավել ևս նախագահ ընտրվելու դեպքում Ռուսաստանի հարցում կան նման խնդիր։ Այս թեզն արդեն իսկ շատ բանի մասին է վկայում։ Խնդիրն այստեղ Մաս Իսմայելյանի անձը չէ, և Արցախում բոլորը գիտեն, թե ինչ է կատարվում նախագահի ընտրության շուրջ։ Շրջանառության մեջ է դրվել մի վտանգավոր թեզ, որն անկախ նախագահի ընտրության ելքից արդեն իսկ հարվածում է Արցախին, անվտանգությունից մինչև ընտրական գործընթացի լեգիտիմություն, նկատի ունենալով այն, որ առաջիկա ընտրություններն առաջինն են, որ շարժել են միջազգային հանրության և այդ թվում Ռուսաստանի հետաքրքրությունն իրենց այլ ընտրանքայինության և իրական ժողովրդավարական գործընթացի կապակցությամբ։ Մաս Իսմայելյանը հերքել է այդ տեղեկությունը, սակայն ճիշտ կլիներ, պաշտոնական շրջանակները պարզաբանում մտցնեին իրավիճակում, կա նման բան, թե ոչ, և ինչ շրջանակների է առնչվում, նկատի առնելով, որ հնարավոր է գործ ունենք դիվերսիայի հետ։ Թեև համեմատելի օրինակ չէ, բայց կարելի է հետևել Աբխազիայում տեղի ունեցող իրադարձություններին, հասկանալու համար վտանգի տեխնոլոգիան։ Այս հարցում նախ և առաջ պետք է խոսի Ռուսաստանում Հայաստանի դեսպան Վարդան Տողանյանը, որը հնարավորություն ունի առաջին ձեռքից ճշտելու տեղեկությունները, մանավանդ որ գործ ունենք Ռուսաստանի հեղինակության հետ, որ առանց այդ էլ վերջին տարիներին խիստ ուժել է հայության շրջանում, այդ թվում Արցախի հարցում։ Դեսպան Տողանյանի պարագան կարևոր է նաև նրանով, որ Մոսկվայում և Երևանում այդ տեղեկատվության կապակցությամբ սկսել են շոշափել նրա անունը։ Իսկ ներքին շահագրգիռ շրջանակները անուն առ անուն առավել քան պարզ են և հետևանքները լինելու են, լավ կլիներ ԶԼՄ-ները դուրս գային դրանից։ Չորրորդ ԵՄ-ը գրում է. Նորից քշի Թուրքիա վիճակ է։ ԱԺԲՀԿ խմբակցության պատգամավոր Արման Աբովյանը, անդրադառնալով այն տեղեկությանը, որ Թուրքիայի արտաքին գործերի նախարար Մևլյութ Չավուշօղլուն մայրաքաղաք Անկարայում հանդիպել էր ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահների հետ, որտեղ նշել էր, թե Մինսկի խումբը արդեն ավելի ակտիվ աշխատանքներ պետք է տանի Ղարաբաղի հարցի լուծման համար, իր Facebook-յան էջում գրել է.
Թուրքը եթե նույնիսկ տկլոր տրնգի բարի, առանց հայկական կողմի համաձայնության նա չի կարող ուղղակի ներգրավել բանակցային ընթացքի մեջ, բայց այնուամենայնիվ մենք պետք է շատ կոշտ արձագանքենք Թուրքիայի յուրաքանչյուր փորձին ուղղակիորեն մտնել բանակցությունների մեջ։ Կրկնեմ եւս մեկ անգամ. Ոչ մի դեպքում չի կարելի լսել սուտի խաղաղասեր ուժերին եւ թույլ տալ, որ հանկարծ Թուրքերը մխրճվեն այս գործընթացի մեջ, սա ասել է Արման Աբովյանը։ Մեզ գիտեք ինչն է երբեմն զարբացնում, այս մարդիկ ինչպես են մասնակցում հայկական ինչ որտեղ երբ ինտելեկտուալ խաղին։ Այդ խաղին մասնակցելու համար միայն գիտելիքների պաշարը քիչ է, պետք է նաև տրամաբանել։ Երևանից հարայի հրոց է ընկել, թե Թուրքիան ցանկանում է ներգրավել Ղարաբաղյան հակամարտության կարգավորման գործընթացում։ Լրիվ քշի Թուրքիա վիճակն է, դե արի սրանց բացատրի, որ Թուրքիան բանակցային գործընթացին ցանկանում է մասնակցել դեռևս 1992 թվականից, երբ ձևավորվեց բանակցային առաջին գործընթացը։ Այսինքն 28 տարի Թուրքիան դա փորձում է ու հիմա այնպես են աղմուկում, կարծես թե դա 3 է տեղի ունեցել։ Թուրքիան հայել փորձելու է ինչ-որ կերպ ներգրավել բանակցային գործընթացում և դա իրեն չի հաջողվելու, եթե իհարկե մեր իշխանությունները սխալներ թույլ չտան, ինչպես որ մի անգամ եղավ։ Միայն մեկ անգամ է Թուրքիան շատ մոտ եղել բանակցային գործընթացի մասնակից դառնալու երազանքին։ Մի րոպե ժամանակ ենք տալիս Արման Աբովյանին, կարող է ասել, թե երբ է դա տեղի ունեցել։ Մեզ թվում է նա այս հարցին չի պատասխանի ոչ մի րոպեում, ոչ երկու րոպեում, ոչ դահլիճի օգնությամբ, որովհետև եթե նույնիսկ իմանա հարցի պատասխանը, կամա չի բարձրաձայնել։ Դա եղել է Սերժ Սարգսյանի ձեռամբ սկսված ֆուտբոլային դիվանագիտության ժամանակ, երբ Սերժ Սարգսյանը ստորագրեց հայ-թուրքական հաշտեցման արձանագրությունները ու հանկարծ պարզվեց, որ այդ արձանագրությունները անմիջական կապ ունեն Ղարաբաղյան հակամարտության լուծման հետ։ Հետո Սերժ Սարգսյանը հասկացավ, որ իրեն չորով գցել են, բայց արդեն գնացքը գնացել էր։ Ցեղասպանության հարցը երկար ժամանակով դուրս եկավ միջազգային հանրության օրակարգից Թուրքիան-Հայաստանի հետ հարաբերությունները կարգավորելու համար Արցախի հարցից զատ բանակցային գործընթացի մասնակից դառնալու նախապայմանն ավելացրեց։